Բարև ձեզ, Արցախի հանրային հեռուստատեսության եթերում օր հարցազրույցն է, հարցազրույցի տաղավարում այսօր զրուցելու ենք ազգային ժողովի պատգամավոր Արամայիս Աղաբեկյանի հետ։ Բարև ձեզ, պարոն Աղաբեկյան, շնորհակալություն զրույցի հրավերն ընդունելու համար։ Այս օրերին բավական հետաքրքիր նորություններ հնչեցին ազգային ժողովից, խոսքը ղեկավար պաշտոնում փոփոխությունների մասին է։ Այն տպավորություններ, որ երեք հրավիրված արտահերթ նստաշրջաններից մեկի ժամանակ այդ թեմա պետք է արձացվեր, բայց չեղավ, փոխարենը հայտարարությունը տարածվեց այսօր, Արթուր Թովմասյանը հրաժարական է տվել։ Եվ ըստ պրոցեսի պետք է որ Արթուր Թովմասյանի հրաժարականից հետո նոր ազգային ժողովի նախագահ ընտրվի, Արթուր Թովմասյանը տվել է իր մեկնաբանությունը, թե ինչու է հրաժարական տվել, դրանից ավել ոչինչ չեմ կարող ասել, կլինի համապատասխան թեկնածություն, ազգային ժողովը արդեն նոր ազգային ժողովի նախագահ կընտրի։ Զուտ գործնականում ինչ պետք է արվի դրանից հետո և որքան ժամանակում։ Ժամկետները, որպես այդպիսին փոփոխության են ենթարկվել և մաքսիմալ արագ, որպեսզի արտահերթ նիստի շրջանակներում կարողանանք ազգային ժողովի նախագահ ընդունել, կարծում եմ էականը պրոցեսները չէ, էականը այն է, որ այս իրավիճակում ինստիտուցիոնալ տեսանկյունից որևէ խնդիր չունենանք և այդ քաղաքական փոփոխությունը որևէ մեր երկրի ինքնորինության, ինքնավարության, քաղաքական համակարգի վրա որևէ բացասական ազդեցություն չունենա։ Եթե էական չէ, ինչու ժամկետները փոխեցիք։ Ժամկետները փոխեցինք հենց այդ նպատակով։ Էական չէ, թե ինչպիսի քաղաքական կոնյուկտուրայի մեջ նա կկատարվի։ Էական է այնքանով, որ որպես այդպիսին ազգային ժողովի նախագահի ընտրման պրոցեսը չերկարաձգվի և այլ խնդիրներ չառաջանան։ Եվ թեկնածուն պարզ մեծամասնությամբ կդառնա ազգային ժողովի նախագահ։ Այս պահին անուններ թեկնածուների չհարցնեմ։ Կարծում եմ, որ այո, հասարակության մեջ տարբեր անունները հիմա շոշափվում են, բայց գիտենք, որ կոնկրետ անուններ է շոշափվում և կլինի թեկնածություն, ժամանակից առաջ չընկնենք, թեկնածությունը կլինի, ազգային ժողովը քվեարկություն կանի և հետո պարզ կլինի ազգային ժողովի նախագահ թե ով է։ Խորհրդարանը երեք հերթական ուղերձն ընդունեց ուղղված ՄԱԿ-ի անդամ երկրներին։ Որոնք են այդ ուղերձի հիմնական մեսիջները։ Հիմնական մեսիջը ճանաչում հանուն փրկության կոնցեպտի շրջանակներում է, այնտեղ մի տեսակ կարճ է։ Հա, ներկայացնում եմ համանրամասները, ներկայացնում եմ ինքը առաջին մասով, ներկայացնում եմ միջազգային իրավունքի բոլոր այն կոնվենցիաները, որոնք թույլ են տալիս ճանաչելու Արցախի Հանրապետությունը որպես անկախ պետություն, հղում է արվում Խորհրդային Միության իրավական համակարգին, թե ինչպիսի իրավական համակարգի շրջանակներում է Արցախը որպես այդպիսին անկախացել, այնուհետև խոսվում է այն ողջ քաղաքական պրոցեսների մասին, սկսված 1991 թվականից մինչև վերջին 44 օրյա պատերազմ և բլոկադայի շրջան, թե ինչպիսի վերաբերմունք և քաղաքական ինչպես է վերադասավորվել Ադրբեջանը հենց Արցախի նկատմամբ, և դրանից ելնելով անհնարինությունն է մատնանշվում այս պահին Ադրբեջանի կազմում լինելու, և այնուհետև կոչ է միջազգային հանրությանը ՄԱԿ-ի անդամ երկրներին, որպեսզի ճանաչում հանուն փրկության ձևաչափով այս խնդիրը կարգավորվի։ Նման մեխանիզմներ ունեցել ենք, նման նախադեպեր պատմության ընթացքում եղել են։ Եթե այսպես ասենք, կոնկրետ օրինակ Կոսովոյի դեպքը նման իրավիճակ է հենց կոնկրետ, չեմ կարող ասել, որ լրիվությամբ նման է, որտեղ մեր պարագայում կարծում եմ իրավական հիմնավորումներն ավելի մեծ են, կոնկրետ եթե բառացի ծանոթանաք այդ հայտարարության հետ, այն բավականին լայն մեծ տեքստ ունեցող հայտարարություն է, իրավական հիմքը մեր պարագայում ավելի մեծ է, իհարկե հասկանում ենք, որ այստեղ բացի իրավական հիմքից կա նաև քաղաքական նպատակահարմարության հարց, միջազգային հանրության ձևակերպումների մեջ, այդ թվում նաև Հայաստանի իշխանության ձևակերպումների մեջ վերջերս մի գիծ է անցնում, որտեղ ասում են, որ միջազգային հանրությունը պատրաստ է ցանկացած կարգավորումը, եթե խնդիրը կարգավորվում է, իրենց համար ընդունելի է խնդրի կարգավորումը, հիմա եթե կան ձևաչափեր, որոնք որ անհնար է գետնի վրա իրացնել, որ ելնելով այսինչ պայմաններից, որոնք որ հենց թվարկված են եղել ազգային ժողովի հայտարարության մեջ, որպես այդպիսին գործող պայման այս պարագայում, որտեղ որ չի լինելու էթնիկ զտումներ և չի լինելու Ադրբեջանի այն քաղաքականության շարունակությունը, ինչ որ կատարում է, մենք առաջարկում ենք սա, իհարկե մենք իրատեսենք և հասկանում ենք, որ շատ հարցերում
կարող է հենց այդ միջազգային հանրության դերակատարների շահը կոնկրետ այս պահին ինչ-որ առումներով չհամակնել։ Բայց սա մեզնից կախվածն է, և եթե հիշում եք, պատերազմից հետո շատ անգամներ էր արձարծվում, որ ինչու Հայաստանի Հանրապետությունը երբեք չճանաչեց Արցախի Հանրապետությունը որպես անկախ պետություն, կամ միջազգային հանրության կողմից շատ անգամներ է արձարծվում այն թեման, թե եթե Արցախի Հանրապետությունը այդպես անկախ ճանաչված պետություն է, ապա ինչու հենց այ երրորդ կողմը, հակամարտության երրորդ կողմը, որը որ փաստացի շահագրգռված է, ինքը նույնպես որևէ գործիքակազմ չի կիրառել այդ ճանաչման գործընթացի համար։ Հիմա այս պահին մեզնից կախված է, մենք անում ենք հետագայում արդեն մնացածը քաղաքական հարթության մեջ, և այդ քաղաքական հարթության մեջ նույնպես կան որոշակի հաջողություններ, որոնց մասին այս պահին ես մանրամասները չեմ ցանկանում հայտնել։ Այս բովանդակությամբ հայտարարություններ, եթե չեմ սխալվում, ազգային ժողովը էլի ընդունել էր։ Կոնկրետ նման օրինակ չի ընդունել, բայց նմանաբովանդակ այո եղել են։ Կոնկրետ նույն ձևի հայտարարություն չի եղել, բայց նման օրինակ հայտարարություններ եղել են։ Հաստատերը էլի նույնն են։ Ինչ որ առումով այո, որտեվ կոնկրետ օրինակ հայտարարություններ են եղել, որոնք ուղղված են եղել Մինսկի խմբի համանախագահ երկրներին, այլ ոչ թե ՄԱԿ-ի անդամ բոլոր երկրներին։ Եղել են առանձին հայտարարություններ, որտեղ հաստատել են եղել երրակողմ հայտարարության կողմերը։ Տարբեր բովանդակությամբ հայտարարություններ են եղել, եթե պնդենք, որ նման օրինակ ձևակերպման առումով է ինձ թվում է այստեղ ճիշտ լինել, միջազգային տարբեր դերակատարներին այո հայտարարություններ, դիմումներ եղել են կապված կոնկրետ գործողությունների հետ, որտեղ գիտենք, որ շրջապակման բավականին մեծ էտապ ենք ապրում, և ըստ շրջապակման էտապում տեղի ունեցած իրադարձությունների, այդում նաև միջազգային Արցախի շուրջ կատարվող գործողությունների տարբեր բովանդակության հայտարարություններ եղել են։ Ակնարկեցիք, որ որոշ հաջողությունների հույս կա, բայց ամեն դեպքում ինչու ենք մտածում, որ այս անգամ այս դիմումը, այս հերթական ուղերձը դրական ինչ-որ արձագանք կունենա։ Կարծում եմ մի մասով պատասխանեցի դրան, խնդիրը արձագանքի չափելիության մեջ չէ, խնդիրը այն է, որ դու որպես անկախ պետություն քո ունեցած խողովակներով պարտավոր ես ձևակերպել քո անկախության պահանջը, եթե մենք ասում ենք Հայաստանի Հանրապետություն կաշկանդված է իր խոսույթի մեջ, և իրենք այսօր խոսում են Լեռնային Ղարաբաղի ժողովրդի անվտանգության երաշխիքների մասին և իրավունքների մասին, մեր պարագայում այդ կաշկանդվածությունը չկա, մենք միևնույն է չճանաչված պետություն ենք, և որ պահից սկսված, երբ որ մենք հայտարարենք, որ չճանաչված պետություն չէ, անկախ պետություն չենք, և փորձում ենք այլ ճանապարհներ ընտրել, այդ դեպքում ձեր հարցը միանշանակ տեղին կլիներ, բայց այնքան ժամանակ, որ կա մեր գերխնդիրը, պետական քաղաքականության գերխնդիրը, մաքսիմալիզմը, որպես այդպիսին կա անկախության ճանաչում, ապա մենք պետք է հիմնավորումներով ծեծենք բոլոր հնարավոր դռները, և որպես փաստաթղթեր ունենանք մեր ձեռքի տակ։ Ես սպասենք, տեսնենք այդ դռները ովքեր կբացեն, մինչ այդ առիթ թե օգտագործենք հանդիպան ու մի քանի այլ թեմաների էլ անդրադառնանք, շրջափակման մասին եմ հարցնելու, այն բոլոր մարմինների վրա իր ազդեցությունը ունեցել է, խորհրդարանի վրա ինչպես է ազդել։ Ամենավատ ազդեցությունը երևի շրջաններ խորհրդարան կապի կասեցումն է եղել, որտեղ մենք մի քանի անգամ բլոկադա։ Եթե անկեղծ, այդքան ակտիվ չէլ եղել, ամենայն դեպս չէլ երևացել, թե այդքան ակտիվ է շրջանների հետ խորհրդարանի կապը։ Բլոկադայի ընթացքում մենք մի քանի անգամ սկզբնական շրջանում, որպեսզի գնահատենք կարիքները, խմբակցությունները գործադիրի հետ համատեղ այցելել են գյուղեր, բայց հետագայում հաշվարկանելով և հասկանալով, որ այն վառելիքի ծախսը, ինչ որ օգտագործվում է այդ նպատակներով, այս պահին նպատակահարմար չէ, չի իրականացվել։ Մնացած առումներով ազգային ժողովը որևէ առավելություն չունի մնացած կառույցներից, և նույն խնդիրներն ինչ խնդիրներ, որ կան գործադիրում, նույն խնդիրներն էլ մեր մոտ են։ Իհարկե հանած են բոլորը, ինչ որ գործառնական գործողություններ են, և ազգային ժողովը որպես այդպիսին գործառնական գործողություններ չի իրականացնում, տրամաբանորեն այդ առումով իհարկե իրավիճակը համեմատել չի կարելի, մնացած բոլոր առումներով մենք էլ ենք ոտքով գնում գործի։ Տեսնում եմ, երբեմն հանդիպում ենք։ Պարոն Աղաբեկյան, գիտեք, որ խորհրդանի հանդեպ դժգոհություններ էլ կան, ասում են իրավիճակը, այսպես ասենք, գետնի վրա չէ գնահատում, օրինակ մեր օրենսդրական դաշտում դեռ բաց է մնում, թե ինչ է նշանակում միջանցքը, ովքեր կարող են միջանցքից օգտվել, ինչ պայմաններով կարող են միջանցքից օգտվել, և այսօր, երբ ասում ենք միջանցքը փակ է, մեր օրենքների, մեր օրենսդրական հարթության մեջ այդ միջանցքը չունենք էլ։
տեսեք, միջանցքի իրավակարգավորումը տրված է երրակողմ հայտարարության շրջանակներում։ Եվ երրակողմ հայտարարության շրջանակներից դուրս առանձին միջանցքի պարամետրեր տալու իրավազորություն, որպես այդպիսին, Լեռնային Ղարաբաղի Հանրապետության ազգային ժողովը չունի։ Հիմա երրակողմ հայտարարության կողմերից զատ ողջ միջազգային հանրությունը հիմա պնդում է, որ Լաչինի միջանցքի պարամետրերի խախտում է տեղի ունեցել։ Այդ պարամետրերի խախտման վրա որևէ մեկը գործառնական ազդեցություն ունի, թե ոչ։ Պետք է այդ հարցին պատասխանել և այնուհետև հետո տալ, որ Լեռնային Ղարաբաղի Հանրապետության խորհրդարանը պետք է միջանցքի իրավական ձևակերպում իրականացնի, թե ոչ։ Կարծում եմ այդ հարցի պատասխան տալուց հետո պարզ կլինի, թե ինչու չէ Լեռնային Ղարաբաղի Հանրապետությունը ազգային ժողովով միջանցքի իրավակարգավորում տալիս։ Եթե Լեռնային Ղարաբաղը չի ստորագրել այդ երրակողմ հայտարարության տակ, ինչպես է նա այդ միջանցքի ձևակերպումը, որպես այդպիսին, ինչպես է ներկայացնել այդ միջանցքի ձևակերպումը։ Նո, ամեն դեպքում այդ միջանցքը փակ լինելու հետևանքները կրում ենք մենք։ Երրակողմ հայտարարության հետևանքներն էլ ենք կրում մենք, բայց մենք ոչ որպես այդպիսին չենք կարող դուրս գալ և հայտարարել, որ մենք երրակողմ հայտարարության հետ համաձայն չենք կամ այդ երրակողմ հայտարարությունը չի գործում գետնի վրա։ Ադրբեջանը գրեթե ամենօրյա ռեժիմով տարբեր մակարդակներում, այդ թվում նաև խորհրդարանական, փորձում է աշխարհին համոզել, որ Արցախի բլոկադա չկա, Արցախը շրջափակված չէ։ Արցախի խորհրդարանը այդ հայտարարություններին, գոնե խորհրդարանական հայտարարություններին հակադարձելու գործիքակազմ ունի։ Այո, իհարկե ունի, որպես այդպեսին կոնկրետ ասացի, որ շրջափակման պայմաններից սկսած մի շարք հայտարարություններ են եղել, որոնք կոնկրետ վերաբերվել են բլոկադային, բայց սա միայն Արցախի խորհրդարանի խնդիրը չէ։ Հիմա փաստացի կոնկրետ այս պահին ինչ որ կատարվում է, կորնիզորում գտնվող մեքենաների շարասյունը, համապատասխան եվրոպական ներկայացուցիչների այնտեղ գտնվելը, այլ քաղաքական և դիվանագիտական ներկայացուցիչների այնտեղ գտնվելը փաստով ցույց են տալիս, որ որպես այդպիսին բլոկադա կա։ Բլոկադա կա և նաև Արցախից տեղեկատվական խողովակ գոյություն ունեցող տեղեկատվական խողովակներով, այդու նաև Արցախի հանրային հեռուստատեսության միջոցներով ցույց է տրվում աշխարհին, որ որպես այդպիսին բլոկադա կա։ Ավելին, միջազգային հանրությունը նույնպես հաստատում է, որ բլոկադա կա, և այս հարցում Ադրբեջանը միայնակ է իր կարծիքի մեջ, որովհետև և ռուսական կողմն է արտգործնախարարության մակարդակով պնդում անում, որ պետք է Լաչինի միջանցքը բացվի, և արևմտյան բոլոր սեղաններին, որտեղ որ հանդիպումներ է լինում, ասում են, որ կա բլոկադա և պետք է միջանցքը բացվի։ Դուք կարող եք ճշմարտացի հարց տալ, եթե ասում են, ապա ինչու չեն գործական քայլեր իրականացնում այդ բլոկադան վերացնելու համար, այդ հարցը նաև մենք ենք տալիս և հույս ունենք, որ քաղաքական կամք կունենան և երրակողմ հայտարարության կողմերը, և ոչ միայն Ռուսաստան, այլ նաև Հայաստանի Հանրապետությունը համապատասխան ճնշումներ գործադրելու, որովհետև սա կոնկրետ բլոկադա է քաղաքական պահանջներ ձևակերպելու համար։ Քանի որ դուք իմ հարցը տվեցիք, ես հաջորդին անցնեմ։ Շարլ Միշելի հայտարարություններին մեր խորհրդանը բավական ակտիվ և օպերատիվ արձագանքում է։ Ինչ որ հայտարարություն արել է, ազգային ժողովը հնչեցրել է իր գնահատականը, և դա շատ լավ է, մարդիկ տեսնում են, թե Ստեփանակերտից ինչ կարծիք ունեն դրա մասին։ Վերջերս արտգործնախարարների երրակողմ հանդիպումը կայացավ Մոսկվայում, այն փաստացի ամփոփեց Սերգեյ Լավրովը, խորհրդարանը չարձագանքեց, ժողովուրդը դեռ սպասում է։ Այո, Շարլ Միշելի վերջին հայտարարությանը խորհրդարանը նույնպես չի արձագանքել։ Ինչու՞։ Որտեվ քաղաքական իշխանության մակարդակով որոշում է կայացվել այդ հանդիպմանը արձագանքել արտաքին գործերի նախարարության մակարդակով, այդ թվում նաև Լավրովի հայտարարությանը նույնպես արձագանքվել է արտաքին գործերի նախարարության մակարդակով։ Սա քաղաքական որոշման, քաղաքական ղեկավարության որոշման մակարդակում է գտնվում, թե ինչ մակարդակով արձագանքել։ Կարծում եմ, արտաքին գործերի նախարարության արձագանքը մի քիչ, այսպես, ավելի ծանրակշիր արձագանք է, գոնե մասնագիտական առումով։ Այո, ոչ միայն մասնագիտական առումով, քաղաքական առումով նույնպես ավելի ծանրակշիր արձագանք է։ Հուսով եմ, որ ծանոթ եք այդ երկուսի արձագանքին։ Երկուսին էլ ծանոթ են։ Այս դժվար իրավիճակում կարծես թե ներսում մենք խնդիր ունենք, ու ներսում ասելով հասկանում ենք ներ հայկական միջավայրում։ Վերջին շրջանում հայաստանցի Ղարաբաղցի այդ կիսակատակ պիտակավորումը դարձել է արդեն լուրջ դիմակայություն հենց ձեր քաղաքական գործիչների մասնակցությամբ։ Դրան կարող եք հակադարձել, որ ասենք Արցախից
ատելության խոսքը ոչ թե բոլորին է ուղված, այլ կոնկրետ մարդկանց, ասենք Նիկոլ Փաշինյանին եւ նրա շրջապատին կամ նրան ընտրողներին։ Իսկ Ղարաբաղի բարբարը հեղնող Նիկոլ Փաշինյանն էլ կարող է ասել, որ իր խոսքը բոլոր արցախցիներին չի վերաբերում, այլ միայն մի փոքր խմբի, մնացածը լավն է։ Գուցե խոսքը փոքր խմբին է ուղված, բայց հասկացվում է ընդհանրական։ Հարցը սա է, արդյոք միայն լրագրողներն են կատարվողի մեջ վտանգ տեսնում, թե իսկապես այդ տհաճ, ես կասեի, վտանգավոր երևույթը կա։ Այդ վտանգավոր երևույթը կա, դա միանշանակ արձանագրված փաստ է, ավելին չեմ կարծում, թե բոլոր նրանք, ովքեր որ քաղաքական գործիչ կլինի, լրագրող կլինի կամ հասարակական ակտիվություն ունեցող մարդիկ, ովքեր հանրային տրամադրություն են ստեղծում կլինի, եթե իրենք նույնիսկ վիրավորական կամ այլ տիպի երանգներ են տալիս որևէ քաղաքական ուժի ընտրողներին, որտեղ այդպիսի ձևակերպում դուք նույնպես արեցիք, իրենք ճիշտ են անում։ Քաղաքական տեսանկյունից ավելին իմ կողմից ոգունելի չէ քաղաքական քննադատությունից զատ այլ քննադատությունը, երբեմն այդ քննադատությունը վերաբերում անձնական, ընտանեկան մակարդակների, որը որ միանշանակ ատելություն է գեներացնում եւ որևէ դրական բան հայկական հասարակության հայկական հանրույթին չի կարող տալ։ Չեմ կարծում, թե միասնականությունն են հրճակում մեր բոլոր խնդիրների լուծման ճանապարհը։ Որտեւ իրականում կա հայ ժողովուրդ եւ կա հայ ժողովրդի այն հատված, որն ապրում է Արցախում եւ որը այժմ գտնվում է շատ ցանր իրավիճակում։ Իսկ միայն մի փաստ կարող եմ արձանագրել, որ բոլոր այն քաղաքական գործիչները, բոլոր այն լրագրողները, բոլոր այն հասարակական գործիչները, ովքեր գիտակցաբար, թե անգիտակցաբար այդ ատելության քարոզին միանում են, իրենք ուրիշ ոչ մի բան չեն անում, քան օգտակար են լինում Ադրբեջանի տեղեկատվական կառուցչամեքենային, որտեղ եթե խոշոր հաշվով նայենք այդ ամեն ինչին եւ փորձենք քաղաքական գնահատական տալ, ապա Արցախահայության եւ Հայաստանում ապրող հայության միջև ատելության գեներացիայից միայն շահում է Ադրբեջանը։ Հիմա եթե այդ նպատակով նույնիսկ ասում, շատ դեպքերում կարող է նաև անգիտակցաբար տարբեր տեղեկատվական աղբյուրների զոհ են դառնում մարդիկ եւ իրենք իրենց ձևակերպումների մեջ փորձում են այդպես իրենց կարծիքով հայրենասիրական դիրքերից հանդես գալ, բայց փաստացի այդ ատելության գեներացիայից դժվում է հայ ժողովուրդը։ Հուսով եմ ձեր հորդորը գոնե մի փոքր մասին հասարակությանը պարզ դարձրեց, թե ինչ իրավիճակ է տիրում։ Շնորհակալություն, պարոն Աղաբեկյան։ Ձեզ եմ շնորհակալ։ Հիշեցնեմ, որ հարցազրույցի տաղավարում այսօր զրուցեցինք Արցախի Հանրապետության ազգային ժողովի պատգամավոր Արամայիս Աղաբեկյանի հետ։ Այսքանն էինք նախատեսել, մնացեք խաղաղությամբ։